Սիրելի ռադիոլսողներ, եթերում այս է քարտախորտաշարի ամփոփիչ վերջին հաղորդումն է։ Ինչպես մենք խոսք ենք տվել, մենք եւս մեկ անգամ հրավիրել ենք Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սպիտալսկուն, որպեսզի պարոն դեսպանը ամփոփի այս հաղորդաշարը։ Շնորհակալություն, որ եւս մեկ անգամ ժամանակ եք գտել եւ եկել եք մեր եթեր։ Thank you, Barevzes. Շնորհակալություն։ Ես կցանկանայի օգտվել այս հնարավորությունից, շնորհակալություն հայտնել ձեզ անձամբ եւ Ռադիո HFM-ին այս գեղեցիկ նախաձեռնության համար, այսքան ժամանակ անցկացնելու եւ այսքան էներգիա նվիրելու եւ նվիրում դրսեւորելու Եվրոպայի մասին խոսելուն, մեր համագործակցության մասին խոսելուն, Եվրամիության եւ մեր անդամպետությունների եւ Հայաստանի միջև համագործակցության մասին խոսելու համար։ Սա այն դեպքն էր, երբ աշխատանքը նաև հոգեբանական և բարոյական բավարարում արգևեց նաև մեզ, որովհետև մենք էլ Եվրոպային մի քայլ ավելի մոտ դարձանք շատ հարցերի, ես ինքս անձամբ սկսեցի նայել մի քիչ այլ տեսանկյունից։ Եվ այսպես, եթե մենք խոսում ենք այս հաղորդաշարից, պարոն դեսպան, մեր համագործակցության ընդլայնելու համար եւ շարունակելու համար քաղաքացիների տեղեկացվածությունը ՍԵՊԱ-ի մասին, ընդհանրապես Եվրոպայության մասին եւ ինչ է կատարվում Եվրոպայում, որքան է կարեւոր համարում, որքան է դա կարելի համարել հիմնակար մեր հարաբերությունների զարգացման համար հանրության տեղեկացվածությունը։ Ամենաառաջին օրվանից իսկ Հայաստանի ժամանելուց հետո 4 տարի առաջ ես մտածում էի, որ ամենակարևոր խնդիրներից մեկը ինձ համար այն է, որպեսզի օգնեմ ավելի լավ կապել Եվրոպան Հայաստանի քաղաքացիների հետ, Հայաստանի ժողովրդի հետ, եւ ես հավատում եմ, որ մենք մեծապես հաջողել ենք, նաեւ ձեր շնորհիվ, այլ ԶԼՄ-ների միջոցով եւ շնորհիվ, ինչպես նաև Հայաստանի բազմաթիվ քաղաքացիների շնորհիվ, մենք կարողացել ենք բարձրացնել Եվրոպայի ընկալումը եւ իրազեկությունը Հայաստանի քաղաքացիների շրջանում։ Սա մեծապես կարեւոր է, որովհետեւ Եվրամիությունը պարզապես բյուրոկրատական կառույց չէ կամ ինստիտուցիոնալ շրջանակ, այն քաղաքացիների համախումբ է։ Եվրամիությունը հենց Եվրոպան է իր ամենաառաջնային իմաստով, այսինքն Եվրոպայի քաղաքացիների հասարակությունը, եւ ես ցանկանում էի, որպեսզի Հայաստանի քաղաքացիները ավելի լավ հասկանան, թե ինչ է արել Եվրամիությունը Հայաստանի համար Հայաստանում եւ ինչ է առաջարկում Եվրամիությունը հայերին, եւ ես հավատում եմ եւ կարող եմ ասել, որ բավականին հաջողել ենք։ Երբ ես ժամանեցի Հայաստան, մեր Facebook-յան էջը, Եվրամիության Facebook-յան էջը ուներ մոտավորապես 14,000 հետևորդ, իսկ այսօր մենք հասնում ենք 70,000 հետևորդների, ինչը նշանակում է հնգանքամյա բազմապատկում մեր հետևորդների շրջանում, եւ սա շատ կարեւոր է։ 82%-ը հայաստանցիների ըստ վերջին հարցախույզի ունեն դրական պատկերացում Եվրոպայի մասին, եւ Եվրոպան ընկեր է, եւ սա շատ կարեւոր ուղերձ է։ Եվրոպան բարեկամ է, մենք կարող ենք օգնել Հայաստանին, մենք չունենք որևէ գաղտնի օրակարգ, մենք չենք հետևում որևէ աշխարհակաղակական օրակարգի, մենք ցանկանում ենք որպես օգնել Հայաստանին ավելի լավ զարգանալ, կառուցել ժամանակակից պետություն եւ զարգացնել իր տնտեսությունը, բարձրացնել իր մարդկային կապիտալը, եւ մենք չենք հետևում որևէ եսասիրական շահի։ Շնորհակալություն։ Ըստ ձեզ Հայաստանի հարությունը, քանի որ մեր հաղորդաշարը ուներ նաեւ ի փոքր հատուկ ուղղվածություն, եւ նա համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի հանրայնացմանն էր ուղղված, ինչպես է մեր հանրությունը ընկալում Եվրամիությունը, Եվրամիության հետ հարաբերությունների կարեւորությունը ՍԵՊԱ-ն, քնդրեի գնահատական տալ տեղի ընկալմանը ըստ ձեր պատկերացմանը։ ՍԵՊԱ-ն մեծ ձեռք բերում է, եւ ես մեծապես հպարտ եմ, որ ՍԵՊԱ-ն իսկապես
ընդունվեց իմ ժամկետի ընթացքում, երբ ես դեսպան էի այստեղ, և ես կարծում եմ, որ Հայաստանը կարող է օգտագործվել Հայաստանի կողմից բարեփոխելու երկիրը, ինչպես նաև ներմուծելու կառավարման եվրոպական մոդելը, որը ես կարծում եմ շատ լավ կծառայի Հայաստանի սովորական քաղաքացիներին. Եվ ես մեծապես հուսով եմ, որ Հայաստանի կառավարության կողմից ՍԵՊԱ համաձայնագրի մոտեցումը կլինի իմ խորհրդի հիման վրա, այն է համարել ՍԵՊԱ-ն որպես սկզբնակետը և ոչ թե առաստաղը, ոչ թե վերջնական շեմը, այսինքն սա սկիզբն է մեր համագործակցության։ ՍԵՊԱ-ն պարունակում է մի շարք կարևոր հենանիշներ։ Ընդհանրապես, եթե դուք դառնում եք համաձայնագրին, դուք կտեսնեք բազմաթիվ այսպիսի հենանիշներ, ավելի քան 300 կոնկրետ հանձնառություններ են նշված, ինչպես նաև պարտավորություններ, բայց նրանցից մի քանիսը շատ կարևոր են, էական են ձեր հաջող բարեփոխման ջանքերի համար, և ես առաջարկում հետևել ՍԵՊԱ-ի փիլիսոփայությունը, ինչը նշանակում է, որ մենք պետք է ներգրավենք Եվրամիության օրենսդրական և իրավական կարգերը, ինչպես նաև եվրոպական կառավարման մոդելը, մոդելի որդեգրումը կարող է Հայաստանը վերածել շատ ժամանակակից պետության, որտեղ կպաշտպանեն քաղաքացիների իրավունքները, պետություն, որը կբարելավի իր սովորական քաղաքացիների կյանքը, Հայաստանի քաղաքացիների կյանքը։ Հետևաբար ես մեծապես հուսով եմ, որ իմ մեկնումից հետո համագործակցության այս լավ դինամիկան, որը արտացոլված է ՍԵՊԱ-ում, և նաև կառավարության կողմից պատրաստված ՍԵՊԱ-ի իրականացման ճանապարհային քարտեզում կշարունակվի և էլ ավելի առաջ կգնա, և նրանից հետո մենք կանցնենք նոր նպատակների, նոր թիրախների արդեն ՍԵՊԱ համաձայնագրի հիման վրա։ Մենք զուգահեռ ունենք հաղորդաշար, որտեղ հրավիրում ենք գործադիր կամ օրենսդիր իշխանության ներկայացուցիչներին, տարբեր ճյուղերի ներկայացուցիչների, և փորձագիտական հանրության կամ քաղաքացիական հանրության ներկայացուցիչ, և ինչ դեռ հետաքրքիր, որ տեղ-տեղ նույնիսկ բավական սուր բանավեճեր էին լինում, կապված այսպես ՍԵՊԱ-ի կողմից առաջադրված խնդիրների շուրջ։ Դա նշանակում է, որ հանրությունը անտարբեր չէ, գոնե քաղաքացիական հանրությունը ակտիվ զանգված է, շատ լուրջ միտված է ներքաշված լինել այս գործընթացի մեջ։ Շարունակելու է արդյոք Եվրամիության պատվիրակությունը համագործակցել քաղաքացիական հանրության հետ, փորձագիտական շրջանակների հետ, ընդհանրապես քաղաքացիների հետ ՍԵՊԱ-ի իրագործման ընթացքում? Ինչպես գիտեք, համաձայնագրի տեքստում պարունակված են շատ հստակ պարտականություններ, որտեղ անհրաժեշտ է քաղաքացիական հասարակության կողմից մշտադիտարկման սխեմայի իրականացում։ Ես հասկանում եմ, որ ՍԵՊԱ-ի համապատասխան դրույթների իրականացումը արդեն ընթացքի մեջ է և կլինի քաղաքացիական շրջանակ, հարթակ, որը կվերահսկի և մշտադիտարկի իրականացումը և կրամադրի հետադարձ կապով կարծիքներ, և կան խորհրդատվություններ, թե ինչպես այս իրականացման գործընթացը պիտի ընթանա ապագայում։ Եվրամիության համար շատ կարևոր է, որ այս քաղաքացիական հարթակը լինի համապարփակ, այսինքն հնարավորինս համակողմանի և համընդգրկուն, ինչը նշանակում է, որ ներկայացուցիչները այնտեղ ներգրաված, բացի քաղաքացիական իրավունքների պաշտպաններ լինելուց, պետք է նաև լինեն նաև արմիությունների ներկայացուցիչներ, պետք է լինեն նաև գործարար համայնքի ներկայացուցիչներ, և այլն, և այլն։ Ես հրավիրում եմ Հայաստանի քաղաքացիական հասարակությանը և Հայաստանի ԶԼՄ ներկայացուցիչներին ակտիվորեն ուշադրություն դարձնել ՍԵՊԱ-ի իրականացմանը և ուշադրություն դարձնել իրականացման տեմպերին, լինել քննադատական, ստանցնել ազդարարի դերակատարությունը, և եթե տեսնում եք, որ ինչ-որ բան այնպես չէ, բարձրաձայնել, որովհետև եթե դուք դա անեք, դա կլինի իշա Հայաստանի։ Շատ կարևոր է, որ քաղաքացիական
միջոցով, ինչպես նաև ձեր նախաձեռնողականության շնորհիվ, այն փաստիվ, որ կառավարության և ազգային ժողովի ներկայացուցիչները և մյուսները բացատրեն Հայաստանի ժողովրդին այն բոլոր նրբությունները, որոնք կան սեպահամաձայնագրում, և իրազեկությունը բավականին բարձր է, հետևաբար, եթե ԶԼՄ-ների ներկայացուցիչները և քաղաքասարակությունը խոսեն հանրայնորեն, ապա մարդիկ կհասկանան, թե ինչի մասին են նրանք խոսում, և կտան համապատասխան արձագանք, տրամադրեն համապատասխան սատարումը։ Այսպիսով, ՍԵՊԱ-ն պետք է լինի մեր հաղման ելակետը ապագայի գործողություններում, որովհետև ՍԵՊԱ-ն մեր համագործակցության ողնաշարային հենքն է։ Շնորհակալություն։ Ուծե մի քիչ այսպես գլոբալ թվա հարցը, բայց ինչպես եք դուք տեսնում Հայաստան ԵԵ փոխհարաբերությունների ապագան։ Ես մեկնում եմ Հայաստանից շատ խորը բավարարվածության զգացումով, որովհետև իմ ժամկետի ընթացքում մենք արձանագրեցինք և հասանք շատ կարևոր զարգացումների։ ՍԵՊԱ-ն, այսինքն նոր պայմանագրային համաձայնագրային հիմք Եվրամիության և Հայաստանի միջև համագործակցության համար, բացի այդ, կան այլ ձեռքբերումներ։ Իմ Հայաստանում անցկացրած ժամկետի ընթացքում Եվրամիությունը մեծացրել է Հայաստանի զարգացման աջակցությունը ավելի քան 2 անգամ, ինչը աննախադեպ մի բան է, որ այսպիսի կարճ ժամանակահատվածում մենք կարողանանք ընդլայնել մեր հանձնարարությունների մասշտաբը, օգնելու Հայաստանին զարգացնել իր տնտեսությունը և հասարակությունը։ Մենք կնքել ենք մի շարք այլ համաձայնագրեր, ինչպես ավիացիոն համաձայնագիրը և մի շարք այլ ավելի փոքր, հավանաբար, մասշտաբի և գուցե ոչ այնքան տեսանելի, այնուամենայնիվ կարևոր համաձայնագրեր։ Հիմա ես խրախուսում եմ, քաջալերում եմ իմ բոլոր զրոցակիցներին և իմ այս վերջին հրաժեշտի հանդիպումների ընթացքում կառավարությունում, ինչպես նաև քաղաքացիական հասարակության շրջանում շարունակել լոբիստական գործունեությունը, որպեսի Հայաստանը ներկայացնեն որպես բարեփոխումների երկիր և շարունակեն այս դրական դինամիկան Եվրամիության ներգրավվածության առումով։ Սա շատ կարևոր է, որովհետև ինչպես գիտեք, կլինի նոր ղեկավարություն Բրյուսելում և կլինի նոր հանձնաժողով, մենք ունենք նոր խորհրդարան, բացի դրանից կլինեն փոփոխություններ նաև Եվրամիության բյուրոկրատական սխեմաներում, և մեծապես կարևոր է, որ ոչ միայն Եվրամիության ամենաբարձր մակարդակներում նկատի ունեմ խորհրդի նախագահը, հանձնաժողովի նախագահը, ինչպես նաև Եվրոպական խորհրդարանի նախագահը, այնպես նաև ավելի ցածր մակարդակներում լինի պատշաճ ընկալում, թե ուրեշ շարժվում Հայաստանը, որպեսի Եվրամիության ներգրավվածությունը շարունակվի այս դրական ոգով։ Այսպիսով հայերը պետք է իսկապես ուշադիր լինեն իրենց իմիջի հետ կապված և պետք է ապացուցեն նոր բարեփոխումների ձեռքբերումներով, որ իրենք իսկապես վճռական են տրամադրված շարժվել այն ուղով, որը ընտրել են մի քանի ամիս առաջ։ Շնորհակալություն։ Քանի որ մեր այս հաղորդումը համընկնում է ձեր պաշտոնավորման ամփոփիչ վերջին փուլի հետ, Հայաստանում գտնվելու տարիներին որ ինչ դեպքեր կհիշեք, որ առավել վառ են տպավորվել, ավել հետաքրքրաշար ինչ տպավորություններ ունեք Հայաստանից։ Ես Հայաստանից հեռանում եմ շատ դրական հիշողություններով, թեև երբեմն ես անցել եմ դժվար պահերի միջով, և դա միայն մասնագիտական գործունեությանը չի վերաբերում, վերաբերում է նաև վիմացնական կյանքին, ունեցա մի քանի ոչ այնքան հաճելի վթարներ, բայց ես խոշոր պատկերում միայն դրականը կհիշեմ։ Իհարկե, կան շատ բազմաթիվ պատմություններ և
Երբ հիմա ես սկսում եմ վերհիշել այս պատմությունները եւ վերապատմել, մարդիկ ասում են, որ ես պետք է մի բան գրեմ, գիրք գրեմ դրանց մասին, եւ կան բազմաթիվ պատմություններ, եւ հավանաբար գուցե դեռևս ժամանակը չէ բացահայտել բոլոր այդ պատմությունները, բայց դրանք լավ պատմություններ են։ Ես հիմա մտածում եմ, այնքան շատ պատմություններ կան, գիտեք, նույնիսկ դժվար է հիմա ընտրել դրանցից կոնկրետ որևէ մեկը մեր այս կոնկրետ զրույցի համար, բայց մասնագիտական առումով եւ անձնական առումով ինձ համար այս վերջին 4 տարիները շատ հարստացնող էին եւ շատ գոհացուցիչ էին։ Ես շնորհակալ եմ հայերին, որովհետև նրանք օգնեցին ինձ հարստացնել իմ պատկերացումները։ Ես բացահայտեցի բազմաթիվ ոգեշնչող բաներ Հայաստանում, եւ Հայաստանի առանձնակի գեղեցկությունը այն է, որ դուք հինավուրց քաղաքակրթություն եք, եւ դուք այնպիսի ժողովուրդ եք, որ ունի հարուստ մշակույթ, եւ ես մեծապես օգուտ եմ քաղել հայկական գրականության, մասնավորապես բանաստեղծության եւ պոեզիայի մասին իմ ընկալումների առումով, Հայաստանի եւ հայկական արվեստի, գրականության, երաժշտության եւ առհասարակ հայկական մշակույթի առումով։ Ես արդեն խոստացել եմ իմ հանրային ելույթներից մեկում, որ պիտի լինեմ Հայաստանի եւ հայկական մշակույթի դեսպանը, որովհետեւ ես դեռևս համարում եմ, որ եվրոպական հասարակությունների մեծ մասը պետք է իր հենց համար վերաբացահայտեն, թե ինչպիսի հսկայական նպաստ են հայերը բերել վերջին 2000-ամյակների, գրեթե 2000-ամյակների ընթացքում։ Ես մեծապես երախտապարտ եմ հայերին ինձ ժպիտով դիմավորելու համար։ Ես իմ կյանքում ավելի քան 120 երկիր եմ այցելել, եւ Հայաստանը ես կդնեմ ամենահյուրընկալ եւ ամենասիրալի ժողովրդի հորիզոնականում, հատկապես օտարերկրացիների նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ սա զարմանահանրաշ բան է, որը իսկապես ցույց է տնում հայերի ոգին, իրենց բարեկամասեր, սիրալի եւ հյուրընկալ ոգին։ Ես շատ երախտապարտ եմ հատկապես սովորական քաղաքացիներին։ Իմ ժամանակի մեծ մասը ես սովորական դիվանագետ չէի այս առումով, ես ծախսեցի սովորական քաղաքացիներին, քաղաքասարակության ներկայացուցիչներին, երիտասարդներին հանդիպելու եւ Հայաստանից դուրս բազմաթիվ սովորական քաղաքացիների հետ հանդիպելու իմ ժամանակի որոշ մասը եւ 2/3 ժամանակը իմ Հայաստանում անցկացրած 2/3 ժամանակի ես անցկացրել եմ սովորական քաղաքացիների հետ, ոչ թե կառավարության ներկայացուցիչներին, ոչ թե քաղաքական գործիչների, ոչ թե իմ ընկեր դեսպանների հետ, այլ սովորական քաղաքացիների հետ, անցնելով եւ ճամփորդելով Հայաստանով գրեթե ամեն շաբաթ, եւ ուզում էի առնվազն 1 օր շաբաթվա մեջ Երևանից դուրս գտնվել, եւ գուցե սա էր պատճառը, որ ես իսկապես զգում եմ շատ գոհացած, բավարարված Հայաստանում անցկացրած իմ ժամանակի առումով։ Պարոն դեսպան, ինչպես երևի հիշում եք, մեր մոտ կա մի այսպիսի ավանդույթ, երբ հյուրը հնարավորություն ունի ուղղակիորեն դիմել մեր ռադիոլսողներին, իրեն, ինչպես Հայաստանում են ասում, սրտի խոսքով։ Շատ շնորհակալություն այս հնարավորության համար։ Ես մասշտաբես փորձել եմ լինել ազդիվ անկեղծ շիտակ, երբ ես խոսել եմ հայաստանցիների հետ։ Ես հետևել եմ այս պարզ ճշմարտությանը, որ այն, ինչ որ բխում է սրտից, հասնում է դիմացինի սրտին, եւ ես փորձել եմ այնպես անել, որ խոսեմ հայաստանցիների սրտերի հետ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ջերմ հյուրընկալության համար, որը ցուցաբերվեց ինձ, իմ կնոջը, իմ ընտանիքին։ Ես կցանկանայի խնդրել նրանց, որ շարունակեն այն ճանապարհը, որի վրա կանգնել են մի քանի ամիս առաջ, որպեսզի ունենան հավատք միասին աշխատելու
դադարել նախանձել իրար, դադարել անհատական խաղեր խաղալ, այլև ավելի շուտ հավաքվել, միավորվել, որովհետև հիմա ժամանակը շատ վճռորոշ է երկրի ապագայի համար, և դուք ունեք այս անհրաժեշտ ազատությունը մասնակցելու ձեր երկրի ապագայի կերտմանը, ունենալու այնպիսի երկիր, որը ուզում եք ունենալ։ Ես հավատում եմ, որ ձեր պետականությունը տարբեր քաղաքական ցնցումների և երբեմն շատ դառը և տխուր ճշումների տարիներից հետո դուք դարձել եք ձեր սեփական ճակատագրի տերը, և դուք պետք է դառնաք որպես ազգ, որպես հասարակություն։ Այսպիսով, մնացեք հավատարիմ այն նպատակներին, որոնք դուք ձևակերպել եք մի քանի ամիս առաջ, հավատացեք, որ Եվրամիությունը իրական բարեկամ է, որովհետև ինչ էլ որ դուք լսեք շատ սպեկուլյատիվ եղանակներով, շահարկող եղանակներով մարդկանց կողմից, ովքեր ունեն գաղտնի օրակարգեր Եվրոպայի նկատմամբ, շարունակեք հավատալ, որ Եվրոպան ձեր կողմից է, և որ եվրոպացիները ձեզ վերաբերվում են որպես ավելի մեծ եվրոպական ընտանիքի մի մաս։ Երբեմն դուք կարող եք ունենալ դիլեմաներ և ճյուղընկալումներ, կասկածանքներ այն մասին, թե որտեղ է ձեր տեղը, բայց ձեր մշակույթը, ձեր մտածելակերպը ձեզ եվրոպացի է դարձնում բարի լավ իմաստով, իսկ դրանից հետո մնացած ամենը կախված կլինի ձեր կամքից, որովհետև եթե դուք ցանկանաք ինչ-որ բանի հասնել, կհասնեք դրան, հավատացեք ինքներդ ձեզ։ Շնորհակալություն։ Ես որպես Հայաստանի քաղաքացի և իմ ռադիոլսողների անունից ուզում եմ ձեր շնորհակալություն հայտնել ոչ միայն այս զրույցի համար, այլ ընդհանրապես և համագործակցության համար, և ընդհանրապես ձեր ծառայության համար որպես դիվանագետ։ Կարծում եմ, որ Հայաստանը և Եվրամիությունը ձեր պաշտոնավարման տարիներին իսկապես ավելի մոտ դարձան, իսկ դա երևի լավագույն գնահատականների դիվանագետի աշխատանքի։ Շատ շնորհակալություն ձեզ, շնորհակալություն ձեր հիանալի աշխատանքի համար որպես HFM, շնորհակալություն ձեր ապագային համար կցանկանամ լավագույն մաղթանքներ։ Իմ ծրուցակիցը Եվրամիությունում Հայաստանի պատվիրակության ղեկավար Պյոտր Սվիտալսկին էր։ Շնորհակալություն, սա այցեքարտ հաղորդաշարի վերջին ամփոփիչ հաղորդումն է։